Հիշում եմ, այն ժամանակ Մավ կլուբ ուներ, չէ՞, Ալենը Թումանյանի վրա։ Այո, Սիցիլիան։ Ու հա, տենց այդտեղ տենց բաներն էին, էլի, էլիտան էր հավաքվում, ես հիշում եմ, արա ինչ ժամանակներ էին, հիշում եմ, հələ ես ուսանող էի, 2000 երևի 5-6 թվականն ա, չեմ հիշում ում հետ էր, գնում ենք այդ կլուբ մաֆիա խաղալու, դե այդ ժամանակ հիշում եք ինչ պոպուլար էր մաֆիա խաղալը, ու այդտեղ առաջ անգամ տեսա Պուճուր Հովոյին, ժիվոյ էլի, տենց։ Այս Ալենի մոտ եմ տեսել։ Առհասարակ այդ ես որ գիտես ոնց է, ես որ գյուղ չեմ ունեցել, ես չորրորդ սերունդ երևանցի եմ ու չեմ ունեցել գյուղ, այն որ երեխեքը բոլորը մեր հայաթից գնում էին գյուղ, ես չգիտեի որն է, որ մենք գնում ենք մեր գյուղ։ Ու որ գյուղ չէի գնացել, ես ոչխար չէի տեսել ժիվոյ։ Ուստի կարելի ասել այդ օրը, այդ մտածում ինչ պիտի ասես էլի։ Այդ օրը առաջ անգամ ոչխար տեսա, այդ նույն օրն էր, ինչ Պուճուր Հովոյին։ Ու նենց զավեշտ էր, որովհետև այս Պուճուր Հովոն այդ ժամանակ դե իրա պիկն էր, ինքը այդ վաղ թոփ էր էլի, ու բան էր, հիշում եմ, զարմանալի էր իմ համար, թե ոնց է ինքը իր կնոջ հետ շփվում, որովհետև շատ բան էր ինքը ապել, ստրոգի էր, ասենք, ինչ որ բան էին քննարկում կնոջ հետ, մեկ էլ, ասենք, նախկին կնոջ էլի, այն ժամանակ կին ուներ։ Ով, Ալենը։ Արա, չէ, արա, այս ոչխարը։ Ոչխարը, հա։ Հա, հեսա կգամ Ալենին։ Ու արա նենց տպավորվել է մոտս, որովհետև ես չէի տեսել կյանքում, որ ինչ որ մեկը իր կնոջ հետ տենց խոսի, ապր գիտես ինչ բան էր ինքը, ինչ, նայես ասեմ, ասենք, ինչ որ բան էր այդ աղջիկը, ասում որ Հովիկ ջան, բայց ես իմ ինչ բան են ասում էր, մի հատ արձագանք էր տալ, այնի, հա, բայց չէ որ մեկ էլ սենց արա սաղի մոտ ժողում ես, մի 25 մարդ, այդ թվում ես։ Նստած ենք, մեկ էլ սենց ամ։ Վերջացավ։ Ու ջոգիրը տեսնում եմ այդ պուճուր ոչխարի կապ է, որ դու առհասարակ զարմանում ես, որ ինքը կարող է վերբալ արտահայտի մտքերը։ Ու ինքը տենց արա այդ կինն էլ իրանից 4 գլուխ բոյով։ Ջոգին ինքը վերջացավ։ Վերև նայելով, արա։ Հա, բա ո՞ւր նայ, ախպեր, բոյով է իրանից։ Ու էդի տես մի հատ տենց ջոգին ինքը այդ տղեն էր, էլի այդ ժամանակ, դե մի խոսքով այդ չի ականը, ու այս